Իմ շատ սիրելի բաժանորդներին, ասում եմ բարի լույս, նորից գտնվում եք Անահիտի խոհանոցում, և այս անգամ ձեր հետ միասին, մինչ բաղադրատոմսին անցնելը, ուզում եմ փոքրիկ հիշեցում անել, որպեսզի բաժանորդագրվեք էջից, սեղմեք զանգակը կոճակը, որ էլ ավելի տեղեկացված լինեք, և իմանաք ինչ բաղադրատոմսեր եմ տեղադրում իմ էջին, քանի որ շաբաթական գոնե 3 անգամ արդեն տեղադրում եմ բաղադրատոմսեր, որոնք հեշտ են, մատչելի են, բոլորին հասանելի են, իսկ հիմա անցնում ենք գործի, սկսում պատրաստել։ Ուրեմն, ուտեստը, որ ես նախապատրաստվում եմ պատրաստել այսօր, շատ շատերիս կողմից հասիրված, պատրաստում ենք շարովի խաշլամա, են որ համայն հետաքրքիր փունջա, որոնք մեկը մյուսին լրացնում են, դե էլ ինչ խաշլամա, առանց այսպիսի տավարի մսի կտորների, խնդրեմ տեսեք ինչքան խաշլաման բնորոշող կտորներ են, որոնց որ ես հիմա նախորոք էլ չեմ ասում, որ լավ լվացել եմ, հիմա էլ դասավոր եմ կացայի մեջ, առանցին դնեմ, որ կիսաեփ լինի, որպիսի բանջարեղենների հետ սիրելիներս ինքը հասցնի նորմալ եփվի, ուրեմն ավելացնում եմ ջուրը, ու սպասում, մինչև փրփուրը դուրս գա, հավաքեմ ու միսը կիսաեփ ենք անելու։ Հիմա սիրելիներս, ուրեմն մինչ կգեփվի միսը, նախապատրաստում ենք մնացած բանջարեղենները, այն որ ես այս պահը շատ եմ սիրում, քանի որ ճաշը հասցնում ենք վերջնակետի, մաքրել եմ մի քանի կարտոֆիլ, այսպես միջին չափի, շատ խոշորը չեմ մաքրել, մաքրել եմ մի հատ մեծ գլուխ սող, իրան այսպես մի քիչ խոշոր-խոշոր ենք կտրտելու, վերջ, սարցախցիկից հանել եմ մեզ անհրաժեշտ բոլոր բաղադրիչները, այստեղ էլ արդեն տեսեք կիսա եփ հաստացվել մեր տավարի միսը, հիմա սկսում ենք հավաքել ճաշը, կացայի հատակին կլցնեմ 4 ռեհան, այս ճաշի մեջ շատ շատ ասազում չորացված ռեհանը, շերտով կշարեմ միսը, մի քանի հատ է փափուկ կտոր եմ հետը դրել, այսպես սապտած կմնա, իդեպ ես եփել եմ առանց աղի, այդ իսկ պատճառով ընթացքում բնականաբար աղելու ենք, որպեսզի ամեն ինչ ճիշտ ընթանա, մի քիչ եմ սև, ուզում էի ասեմ սև պղպեղ անելու, բայց ռեհան եմ արել, աղ կլցնեմ մի անգամից, ինչքան որ ես ճաշին հարմար կգտնեմ, բնականաբար եթե կծու եք սիրում շատ, կարող եք են կանաչ ծիծակներից դնել, ես թեթևակի, քանի որ ամեն դեպքում տանը երեխակա, այսպես շերտով հա
Havasara çap. Sirelineres. Tınelüm. Hacor çerçtum. Artık daha menk. Ay espisi. Մեծ կտորները, քանի որ ամեն դեպքում խաշլամայն հենց ես միսնա չէ, համ-համի բերում, համել տեսքի, նորից կարտոֆիլ ենք դնելու, այսպես, սոխն ենք դնելու, Եվ ստացվելու է այնպես, դե գիտեք, կարտոֆիլի հետ ճաշը կհամարենք պատրաստ, որպես արգանակ, հենց իրա, այ ես ճերմակ, տեսեք ինչքան թափանցիկով, լավ արգանակ եմ ստացել, քանի որ ինչ շատ եք հարցնում, ինչպես է ստացվում, որ այդքան թափանցիկ առնում, քանի որ անընդհատ րոպե առ րոպե հավաքում եմ փրփուրը, դրա համար էլ ճիշտ է լինում, թափանցիկ է լինում, մաքուր է ստացվում. Ես մոռացել էի, որ այստեղ մի կտոր ունենք միս. Այսպես, խնդրեմ, սատ կհանենք, մի քիչ էլ նորից արգանակ կավելացնեմ, ու կդնենք գազօջախին, կսպասենք ուրեմն մինչև բանջարեղենները կեփվեն, ու մեր խաշլաման կհամարենք պատրաստ։ Հիմա սիրելիներս անցելա արդեն բավականին ժամանակ, մոտ 35 րոպե, ես նախորոք արդեն ստուգել եմ կարտոֆիլը եփածամ, ինքը մնացելա ամբողջական, ինչ ամենում մեզանել, մատուցել և վայելել։ Դե ինչ սիրելիներս, այսօրվա համար նախատեսեցի այսպիսի համեղություն, ձեզ ասում եմ ստեղություն, կհանդիպենք հաջորդ վլոգում։